Այսօր Արավոտյան վերագանքնված է Հայաստանեն դեպի Արցախ գազի մատակարարումը, որը խափանված էր Ադրբեջանի կողմեն դեկտեմբեր 13-ին։ Իսկ ժամը 11-ի դրությամբ Արցախը Հայաստանին գաբող միակ ճամփան Ադրբեջան գշարունակ է փակ բահել, ինչպես կհայտնեն Արցախի ներքին գործոց նախարարությունեն, հաշվի առնելով Ադրբեջանի կողմեն Արցախի հանրապետության շրջապակման հետևանքով ստեղծված իրավիճակը, ներքին գործոց նախարարությունը հասարակական դարքի եւ ներքին անվտանգության պատշաճ ապահովման նպատակով մայրաքաղաքին եւ շրջաներու մեջ ուժեղ գարքով ծառայություն իրականացն է։ Սնունդի եւ առաջին անհրաժեշտության այլ ապրանքներու քանակը առայժմ բավարար է Արցախի բնակչության բանջարեղեն գահիտնեն Արցախի դերակատվականի շտաբեն։ Արդեն 5-րդ օրն է Ադրբեջան գշարունակե արգելափակված պահել Արցախը Հայաստանին միացնող միակ ճամփան։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Լաչինի Միջանցկի փակման վերաբերյալ երկու քրարում գդարած է Twitter-ի մեջ։ Լաչինի Միջանցկի փակումը Ադրբեջանի կողմեն 2020 թվականի նոյեմբեր 9-ի Երագոմ հայդարարության գոբիթ խախտում է, քանի որ ըստ հայդարարության 6-րդ կետի Միջանցկը գտնվի Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներու վերահսկողության տակ եւ Ադրբեջան պետք է երաշխավորի քաղաքացիներուն փոխադրության եւ ապրանքներու դեղաշարժի անվտանգությունը, գրած է վարչապետը։ Հայկական կողմը իթեմս Արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյանի Նյու Յորքի մեջ ներգայացուց Ադրբեջանի կողմեն Լաչինի Միջանցկի արգելափակման Լեռնային Ղարաբաղի գազի մատակարարման խափանման հետևանքով ստեղծված մարդասիրական ճգնաժամը։ Նյու Յորքի մեջ Հայաստանի Արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումները միշարունակվին։ Նախարարը հանդիպեցավ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարի քաղաքական եւ խաղաղության հարցերով դեղագալ Ռոզ Մարի Դե Կարլոյի հետ։ Հայաստանի Արդակին գործոց նախարարը նշած է, որ Ադրբեջանի արավելաբաշտական նկարտումները Հայաստանի Կայն ամբողջականությամբ դեմ հարձակումները, Հայաստանի ինքնիշխան դարածները քրավելը եւ ռազմադենջ ու հայադյաց հայդարարությունները դարածաշրջանի մեջ կստեղծեն անգայուն իրավիճակ անվտանգային եւ մարդասիրական մարդահրավերներով։ Նախարար Միրզոյան շեշտած է նաեւ հայ ռազմակերիներու հայրենաթարցման անհրաժեշտությունը եւ Ադրբեջանի կողմեն հարցի քաղաքական շահարկման անընդունելիությունը։ Եվրոպական դատարանը որոշում գայացուց Հայաստանի ներգայացուցած միջանգյալ միջոցներ գիրարելու բանջարին վերաբերյալ կհայտնի միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներգայացուցիչը։ Դատարանը որոշած է Ադրբեջանի ժամանակ դրամատրել մինչև երկուշաբթի օր դեկտեմբեր 19-ը պատասխան ուղարկել Հայաստանի ներգայացուցած բանջարին վերաբերյալ, որ մե հետո դատարանը վերջնական որոշում պիտի գայացնի։ Հուշեմ, որ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներգայացուցիչ Քրասենյակը թիմա ձերմարտու իրավունքներու Եվրոպական դատարան բանջելով գիրարել միջանգյալ միջոցներ Ադրբեջանի հանդեպ և բարդավորեցնել վերջինիս աբաշրջապագելու Լաչինի միջանցքը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը 3-2 անգամ ուշ ժամու ապատեղեկություն տարածեց այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները խախտած են հրատարի բահբանման գարկը, մասնավորապես ժամը 20:10-ին գրակպանալով ադրբեջանական ճիշկերու ուղությամբ։ Այս մասին հայտարարեց Արցախի պաշտպանության նախարարությունը, ընդգծելով, որ Ադրբեջանի տարածած հաղորդակցությունը այն մասին, թե իբր Հայաստանի զինված ուժերը գրագած են հայ-ադրբեջան սահմանակոդին հարավարևելյան հատվածին դեղագայված ադրբեջանական ճիշկերուն ուղությամբ հերթական ապատեղեկությունն է, ըսված է հաղորդակցության մեջ։ Հայոց ցեղասպանության հերթական գործընթացը պետք է կանխվի Twitter-ի էջին, գրած է Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության խորհրդարանի լորդերու բալադի անդամ բարոնուհի Քերոլայն Քոքս։ Գրառման մեջ ասված է. Մեծ Բրիտանիա թիրքը աշխարի վրա չի բարելավիր, եթե անոր նավթային շահեր Ադրբեջանի մեջ քերագա ըլլան Լեռնային Ղարաբաղի հայ քրիստոնյաներու կյանքի ազատության և հողի նկատմամբ։ Միջազգային հանրությունը կշարունակե մտահոգություն հայտնել Պերցորի միջանցքի փակման վերաբերյալ։ Զվիցեր Յոթեսպանն ալ Twitter-ի մեջ գրառում գդարած է մտահոգություն հայտնելով, ընդգծած, որ միջանցքով ազատ տեղաշարժը պետք է շուտապույտ վերականգնվի եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև բանակցությունները վերսկսին բոլոր արգա խնդիրները լուծելու համար, ըսված է Զվիցեր Յոթեսպանի գրառման մեջ։ Լաչինի միջանցքը պետք է անհապաղ գրգին բացվի, քանի որ այն փակելը գրնա լրջակույն մարդասիրական ճգնաժամի հանգեցնել Twitter-ի էջին, գրած է USAID-ի ղեկավար Սամանդա Փաուեր։ Այս միջանցքը այդքան կարևոր է թեղամիջոցներու և սննդամթերքի մատակարարման համար, կարևոր երթուղի է, գրած է Սամանդա Փաուեր։ Ամերիկայի կոնգրեսական Բրետ Շերման խոր մտահոգություն հայտնեց Ադրբեջանի կողմեն հայ ժողովրդի դեմ շարունակվող հարձակման առնչությամբ, այս մասին ասված է կոնգրեսականի տարածած հայտարարության մեջ։ Միջազգային հանրությունը պետք է միանշանակ դադարեցնի այս աղաղագող սատրանքը և ձեռնարկի հնարավոր և անհրաժեշտ ամեն քայլեր աջակցելու հայ ժողովրդին այս դժվար պայմաններուն։ Միացյալ Նահանգները մասնավորապես պետք է առաջնորդող լինի նման չանկերուն և իրական քայլեր ձեռնարկի զսպելու Արցախի և Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակումը, սկսելով 907
4-րդ լրացումը գյանքի գոչելով նշած է Բրետ Շերման։ Նաև ընդգծած, ես մշտապես կանգնած պիտի լամ Հայաստանի և Արցախի ժողովրդի կողքին շարունակելու մեր պայքարը և վերջ տալու Հայաստանի ու Արցախի թեմ հարցակումներուն, եզրափակած է ամերիկացի կոնգրեսականը։ Ռուսաստան մտահոգված է Լաչինի միջանցքի արգելափակմամբ Մոսկվան գագնգալ է մոդաբակային ուղիներու հաղորդակցության լիարժեք վերագանքնում Ռուսաստանի արտաքին գործոս նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանելով Լաչինի միջանցքին դիրող իրավիճակը անընդունելի որակեց քաղաքացիական բնակչության գենսակորզունեության համար խնդիրներու ստեղծումը Ռուս Թիվանակետը ընդգծեց որ միջանցքը գաբահովե Լեռնային Ղարաբաղի գաբը Հայաստանի հետ եւ ըստ երագոմ հայտարարության կգտնվի խաղաղապահ միջանցքի վերահսկողության տակ Արցախի երիտասարդության ներգայացուցիչները նամակներ փոխանցած են Հայաստանի Հանրապետության մեջ Ռուսաստանի, Ֆրանսայի, Միացյալ Թագավորության, Չինաստանի առաքելություններով ներգայացնելով Արցախի մեջ Ադրբեջանի հանցավոր գործողություններով հետևանքով ստեղծված իրավիճակը։ Երիտասարդության ներգայացուցիչները նամակներում մեջ ընդգծած են, որ Ադրբեջանի գործողությունները Արցախի ժողովրդին թեմ իրականացվող ցեղասպանության շարունակությունն են եւ ուղղված են Արցախի մեջ կյանքի անդանելի պայմանները ստեղծելու Արցախի ժողովուրդը իր հայրենիքեն վերջնականապես վտարելու նպատակով։ Երիտասարդության ներգայացուցիչները շեշտած են, որ Ադրբեջանի կողմեն Արցախի մեջ մարդու իրավունքներու շարունակական խախտումները չեն գրնար եւ պետք չէ աննկատ մնան միջազգային հանրության կողմեն եւ գոչրած են պետություներուն անհատական կամ գործողություններու միջոցով ներդրում ունենալ Արցախի մեջ փխրուն խաղաղության բահբանման, ինչպես նաեւ մարդասիրական ճգնաժամի հանգուցալուծման։ Ցեզի հետ էր Անի Զեյթունցյանը։